Բան մեր քումյան այսօր հոկտեմբերի 27-ն է։ Ինչ եք կարծում, հա, ըստ այսքան մեղավորները դատապարտված են, պատասխանատվություն կրել են թե ոչ։ Գիտեք ինչ, այսպես մեխանիկորեն եթե մենք փորձենք գնահատական տանք, այո, այս կոնկրետ իրականացնողը բաժան, բայց քանի որ 15 տարի է անցել 97 թվականից ցավոք սրտի այն շարժ առիթները քաղաքական ավելի այսպես համակարգային, որի արդյունքում դա եղավ, սա իհարկե արժևորման կարիք ունի, ասենք ես էլ ենք արդյունք ինչեմ, որ շատ կոնկրետ ինչ-որ տեխնիկական, այսպես ֆիզիկական ոչնչացման խնդիր անցնում, ես այդպես չեմ կարծում, որտեղ դա չէր կարելի ներել այդքան այդ վայրում եւ այդպես, այնպես որ ես այնուամենայնիվ կարծում եմ, որ սա քաղաքական ենթատեքստը, այսինքն քաղաքական պատվեր, այսպես ասած, տվողները ասեն, ես չեմ պնդում, որ դա այդպես է, բայց կարելի է ենթադրել, որտեղ եթե մարդու ֆիզիկապես ոչնչացնում ես մի քանի պետության ղեկավարներին այդ ռանգի, սա մտածելու տեղ է հատած։ Չեք կարծում, որ այ այս ճանապարհով չգնալու պատճառներ նաեւ մարտի 1-ը։ Գիտեք ինչ, այսօր մենք պետք է մի քիչ նաև առաջ նայենք, ես համաձայն եմ, որ մարտի 1-ը ես այդին պետք չի, միանշանակ մարտի 1-ը, ցանկացած մարդու կյանք ցանկա ամեն ինչից, ցանկա ամեն ինչից, բայց մենք պետք է փորձենք առաջ նայենք եւ առաջ նայելով անցածի սխալները կարողանանք ճիշտ գնահատենք, տեղ եկա որ դու պետք է ճիշտ նահանջես, տեղ եկա պետք է կտրուկ լինես ավելի, այսինքն այսօր մեր պետությունը թելադրում է այս վիճակը, այս վատ ցուցանիշները, արտագաղ քաղաքացիությունը թելադրում է, որ պետք է ոչ ստանդարտ լուծումներ, այն ճանապարհը, որ մենք անցել ենք, ցուցադրել որ դա էֆեկտիվ չի 23 տարիներ ընթացքում, որն է դա այդ ճանապարհը եւ ինչ կլինի, դա էլ եմ ասում, կյանքը ցույց կտա։ Ահա, շնորհակալություն, ծեսուն ձեզ, հաջողություն, հաջողություն, ծեսուն։